Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ձեզ հետ միջազգային համատարության հարցերի հայկական ինստիտուտն է, ես Ստեփան Սաֆան, այդ ինստիտուտի հիմնադիրի և տնօրենը։ Ապրիլի 5-ին Եվրոմիության մայրաքաղաքում Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոմիություն գագաթաժողով և ընդունվեց հայտարարություն, որը մի փոքր հետո ես ձեզ կներկայացնեմ։ Դրանից հետո ինքս գիտակցաբար ձեռնպահ եմ մնացել խորը փորձագիտական կարծիքներ հայտնել այս ամենի վերաբերյալ, սպասելով այսօրվան, որպեսզի իմ գործընկերների հետ միասին ավելի խորքային քննության ենթարկենք այդ հանդիպումը։ Վերանալով ուղղակի առաջին տպավորություններից, գնահատականներից, որոնք տրվել են, տրվում են և դեռ պիտի տրվեն, որովհետև մենք այս ամենի արդյունքների և հետևանքների մասին դեռ շատ կխոսենք և թերևս այս զրույցը դրա առաջին ծիծեռնակը կլինի։ Ես շնորհակալ եմ այսօր այս տաղավարում քննարկմանը միացած իմ երկու կոլեգաների և գործընկերների պատրաստակամության համար։ Առաջինը Ռուբեն Մեհրաբյան, միջազգային համատարության հարցերի հայկական ինստիտուտի հետազոտությունների համակարգողը, և երկրորդը քաղաքագետ, հանրությանը շատ հայտնի Գուրգեն Սիմոնյանն է։ Պարոն Նայիկ, շնորհակալություն, մենք թերևս մեկ պակասող գործընկեր ունենք, Արմինեն Մարքան չեմ թաքցնի, ում նույնպես նախատեսել էի այս հանդիպման այս ֆորմատի համար, բայց մենք Արմինեն Մարքանի որոշ նախտական դիրքորոշումներ կներկայացնենք, թույլ կտաք ես ներկայացնեմ որպես այլ ընտրանքային տեսակետ։ Եվ այսպես մեր քննության առարկան ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած գագաթաժողովն է, որի ընթացքում ընդունվեց մամուլի հաղորդագրություն Բրյուսելում միաջակցություն Հայաստանի դիմակայունությանը Հայաստան ԵՄ ԱՄՆ բարձր մակարդակի համատեղ հանդիպման վերաբերյալ։ Ես պետք է հայցեմ հատկապես իմ գործընկերների ներողամտությունը, ովքեր լսվում է։ Մեկ, երկու, երեք, հարգելի ուղդիրներ, ներողություն ենք հայցում, սա իրականում հեռուստահաղորդում չէ, որպեսի կուսապենք տեխնիկական խոտաններից, պատրաստի եք այսպիսի իրավիճակների, ինչ ժամանակար ժամանակ կարող են հուշել, որ մենք այս կամ տեխնիկական խնդիր ունենք։ Եվ այսպես ապրիլի 5-ին ընդունվել է Բրյուսելյան հռչակագիրը, այսպես անվանենք, իրաջակցություն Հայաստանի դիմակայունությանը Հայաստան ԵՄ ԱՄՆ բարձր մակարդակի համատեղ հանդիպման վերաբերյալ։ Քանի որ այս պահին և հետագայում մեզ դիտելու են նաև մեր բազմաթիվ հայրենակիցներ, ես հայցում եմ իմ գործընկերների ներողամտությունը, որպեսի հավելի ժամանակ օգտագործեմ ներկայացնելու այդ հաղորդագրության ամբողջական տեքստը։ Եվ այսպես 05.04.2024 թվական Բրյուսել, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ, Եվրոմիության արտաքին գործերի բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնտոնի Բլինքենը, ԱՄՆ ՄԶԳ ադմինիստրատոր, միջազգային զարգացման գործակալության ադմինիստրատոր Սամանտա Փաուերը այսօր 2024 թվականի ապրիլի 5-ին հանդիպել են Բրյուսելում վերահաստատելու աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, ժողովրդավարությանը, տարածքային ամբողջականությանը և սոցիալ-տնտեսական դիմակայունությանը։ Եվրամիությունը և Միացյալ Նահանգները սատարում են Հայաստանի և տարածաշրջանի համար կայուն, խաղաղ, անվտանգ, ժողովրդավարական և բարգավաճ ապագային։ Այս համատեքստում մենք նպատակ ունենք ընդլայնել համագործակցությունը միտված Հայաստանի դիմակայունության ամրապնդմանը, ներառյալ այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են քաղաքական բարեփոխումները, տնտեսական զարգացում և մարդասիրական աջակցությունը։ Մենք կձգտենք ընդլայնել մեր գործընկերությունները, օրինակ շարժունակության, կառավարման, օրենքի կիրարկման, առևտրի, կապի, գյուղատնտեսության, էներգետիկայի և տեխնոլոգիաների ոլորտներում։
Այս առանցքային ոլորտներին աջակցելու նպատակով Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները նախադասում են ավելի ամուր համագործակցություն Հայաստանի հետ։ Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները բարձր են գնահատել 2018 թվականից ի վեր ժողովրդավարության եւ արդարադատության ոլորտներում բարեփոխումներ, ինչպես նաեւ կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանի արձանագրած էական առաջընթացը եւ հանձնարարություն են հայտնել շարունակել գործընկերությունը եւ աջակցել Հայաստանին, հաշվի առնելով, որ այն շարունակում է ամրապնդել ժողովրդավարությունը եւ օրենքի երակայությունը մեր ընդհանուր արժեքներին եւ սկզբունքներին։ Եվրոմիությունը կշարունակի աջակցել Հայաստանին իր բարեփոխումների ճանապարհին համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման միջոցով, բարեփոխումները խթանելու եւ բոլոր ոլորտներում համագործակցությունը ընդլայնելու նպատակով Եվրոմիությունը եւ Հայաստանը կապահովեն առաջընթաց Հայաստան-Եվրոմիություն գործընկերության նոր օրակարգի շուրջ։ Միացյալ Նահանգները հանձնարարում է օգնել Հայաստանին եւ վարչապետ Փաշինյանին իրականացնելու նախանշված բարեփոխումները։ Բայդենի վարչակազմը կոնգրեսի հետ նախադասում է 2023 թվականի ֆիսկալ տարում շուրջ 65 միլիոն դոլարի զարգացման աջակցություն տրամադրել Հայաստանին։ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները ողջունել են արտաքին աշխարհի հետ կապը բարելավելու Հայաստանի հանձնարարությունը ներառյալ խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որը կխթանի ընդհանուր բարգավաճում եւ տարածաշրջանային տնտեսական եւ առևտրի դիվերսիֆիկացումը։ Եվրոմիությունը եւ ԱՄՆ մտադիր են լրացուցիչ օգնություն ցուցաբերել օգնելու Հայաստանին մեղմել ռիսկերը, դիվերսիֆիկացնել առևտուրը եւ ամրապնդել տնտեսական եւ ինստիտուցիոնալ դիմակայունությունը։ Հայաստան-Եվրոմիություն գործընկերության նոր օրակարգը ամրապնդելու նպատակով Եվրոմիությունը հանդես կգա 2024-27 թվականների համար Հայաստանի դիմակայունության եւ աճի 270 միլիոն եվրոյի ծրագրով։ Հայաստանի դիմակայունության եւ աճի ԵՄ ծրագիրը նպատակահողված է լինելու Հայաստանի սոցիալ-տնտեսական դիմակայունության ամրապնդմանը, միաժամանակ աջակցելով առևտրի դիվերսիֆիկացմանը։ Այն նաեւ աջակցություն կտրամադրի տեղահանվածների երկարաժամկետ կարիքները հոգալուն։ Այն կամրապնդի ոլորտային համագործակցությունը Հայաստանի հետ, միաժամանակ ավելացնելով աջակցությունը կարգավորումների ներդաշնակեցմանը միտված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի ողջ ներուժի իրացմանը։ Եվրոմիությունը կշարունակի աջակցել առանցքային ոլորտներին առևտրի դիվերսիֆիկացիայից ենթակառուցվածքների զարգացումից էներգետիկայից մինչև ավիացիոն անվտանգություն։ Նախագահ Ֆոն դեր Լեյենը անդրադարձել է նաեւ 21 թվականի մեկնարկած տնտեսական եւ ներդրումային պլանի առավելություններին, որը Հայաստանում դրամաշնորհների մասնավոր եւ հանրային ներդրումների միջոցով արդեն մոբիլիզացրել է ավելի քան 550 միլիոն եվրոյի ներդրումներ։ Տնտեսական եւ ներդրումային պլանին համահունչ դիմակայունության եւ աճի ԵՄ ծրագիրը կավելացնի աջակցություն ռազմավարական ներդրումներին, մասնավորապես տրանսպորտային ենթակառուցվածքների, թվային եւ էներգետիկայի ոլորտներում, ինչպես նաեւ ներդրումներ կկատարի բիզնեսի զարգացման մեջ, նպաստելու աշխատատեղերի ստեղծմանն ու տնտեսական աճին։ Տնտեսական եւ ներդրումային պլանը ունի խաղաղության միջոցով տնտեսական առավելություններ ապահովելու ներուժ ներառյալ տարածաշրջանային կապակցվածության հարցում, եթե եւ երբ թույլ տան պայմանները։ ԵՄ-ն նաեւ կդիտարկի շարժունակության աջակցելու ուղիները։ Միացյալ Նահանգները աշխատում է Հայաստանի հետ մի քանի ոլորտներում խթանելու տնտեսական աճն ու բարեփոխումները, առևտրի դիվերսիֆիկացումը եւ դիմակայունությունը։ Միացյալ Նահանգները կհամագործակցի Հայաստանի հետ ԱՄՆ-ի լրացուցիչ ներդրումներ ներգրավելու, տեխնոլոգիաների առևտրի հնարավորությունների օպտիմալացման, կիբերամտանգության ոլորտում համագործակցության ավելացման եւ տեխնոլոգիական ենթակառուցվածքների ընդլայնման ուղղությամբ։ Միացյալ Նահանգները հանձնարարում է Հայաստանի անվտանգ, հուսալի եւ ապահով էներգետիկ ապագային եւ աշխատանքներ է տանում աջակցելու էներգետիկայի դիվերսիֆիկացմանը եւ ուսումնասիրելու խաղաղ նպատակներով օգտագործվող միջուկային էներգիայի նոր տարբերակների իրագործելիությանը, որոնց համար միջուկային անվտանգությունը եւ չտարածման ամենաբարձր չափանիշները առաջնահերթություն են։ Միացյալ Նահանգները հանձնարարում է Հայաստանի պարենային անվտանգության բարձրացմանը, ինչպես նաեւ Հայաստանի սահմաններով գյուղատնտեսական մտքերի հոսքը հեշտացնելուն։ Հաշվի առնելով շարունակական մարտահրավերները, որոնց բախվում է Հայաստանը ավելի քան 100,000 տեղահանված անձանց եւ փախստականներին աջակցելու եւ սոցիալապես ներառելու առումով, Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները մտադիր են շարունակել աջակցել Հայաստանի ջանքերը ուղղված կարիք ունեցողներին բնակարանային վերապատրաստման, աշխատանքային հնարավորություններ եւ հոգեբանասոցիալական աջակցություն տրամադրելուն եւ ապահովել տեղահանվածների արժանապատիվ կենսապայմանները։ Սկսած 23 թվականի սեպտեմբերից ԵՄ-ն արագորեն մոբիլիզացրել 18 միլիոն եվրո մարդասիրական եւ 15 միլիոն եվրո բյուջետային աջակցություն փախստականների հետապ եւ սոցիալ-տնտեսական կարիքներ արձագանքելու համար։ Այսպիսով, դժվար բնակչության 2020 թվականից ի վեր մարդասիրական օգնության ընդհանուր հատկացումը կազմում է 38.4 միլիոն եվրո։ ԵՄ-ն կանգնած է Հայաստանի կողքին փախստականների երկարաժամկետ կարիքներ հասցեագրելու եւ աջակցելու հարցում։ Իմ հարգելի գործընկերներ, ես ընթերցեցի թարմացեցի ձեր հիշողությունները եւ նաեւ մեր հայրենակիցներին ներկայացրեցինք այն տեքստը, որը ընդունվել է։ Ուզում եմ առաջին հարցը սկսել հետևյալից, Գուրգեն առաջինը քեզ դիմելով։
Ինչ ակնկալիքներ ունեիք դուք անձնապես որպես քաղաքագետ, վերլուծաբան, հանրային դեմք և արդյոք ձեր ակնկալիքները բավարարված են, ինչ չափով, ինչու կամ ինչու բավարարված չեն, խնդրեմ խոսքը ձեռնեմ։ Պիտի խնդրեմ, որպեսի խոսափողը բավականին մոտ դնեք, որպեսի մենք ձայնի խնդիր չունենանք։ Շնորհակալություն։ Ակնկալիքները չափազանց բարձր էին և դա պայմանավորված էր այն դերակատարների ներգրավմամբ, որոնք որ ուղղակի պարապ ժամանակ չունեն ժամանակ անցկացնելու համար, փոքր պետությունների ղեկավարների հետ հանդիպելու և ըստ էության նրանց ցանկացած նմանատիպ կոնսոլիդացված հանդիպման կազմակերպումը ռազմավարության մասին է։ Եվ ինչով էր առանձնանում ըստիս այս հանդիպումը, որ ինքը ըստ էության պայմանավորված էր նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան որոշմամբ։ Մենք տեսանք, որ այս հանդիպմանը դեմ ինչքան հակընդդեմ տրամադրված ուղություններ կային, որոնք փորձեցին աշխատել, թշնամիներ կային, Ադրբեջանի վայնասուն ամենօրենք մենք լսում, ել չասած Ռուսաստանի Դաշնության, որը արտաքին գործոց նախարարության մակարդակով ադրբեջանական պատումները տարածելով թիրախավորել էր Հայաստանի Հանրապետությունը և ամեն ինչ անում էին։ Նաև մենք պետք է գիտակցենք, որ զորաշարժեցին բոլոր հնարավոր բանակցային մեթոդները այս հանդիպումը տապալելու համար, ինչպես ներքին խմորումներ փորձեցին իրականացնել, ինչպես արտաքին ագրեսիայի և արտաքին սպառնալիքի համատեքստում փորձեցին տապալել, նաև փորձեցին դիվանագիտական երկխոսության և առևտրի միջոցով արևմուտքին խնդրել, որ այս հանդիպումը չեղարկեն։ Միևնույն է, դա տեղի չունեցավ, արևմուտքը գնաց, սա ևս մեկ անգամ փաստում է, որ Հայաստանի Հանրապետությունը հավաքական արևմուտքի համար ընտրված է որպես ռազմավարական ուղղություն, և դա միանգամայն ակնհայտ է, երբ որ մենք քարտեզ ենք բացում, ուղղակի նայում ենք, պարզապես մեզ այնքան են կերակրել հիպոթեզով, որ մենք ում ենք պետք և ինչ կարևորություն ունենք, որ մեզ համար մի քիչ ֆանտասմագորիկ է հնչում, որ արևմուտքի համար կարող է կարևոր լինենք մենք։ Ես այս հանդիպմամբ համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը տնտեսական, ռազմաքաղաքական, դիվանագիտական, անվտանգային բոլոր տեսակի բարձիկները պետք է ստացած լինի կամ լիներ, որ հնարավորություն ստանար հավասարարժեք գործողությունների միջոցով ազատագրվելու այն ճիրաններից, որտեղ որ հայտնված է անկախությունից ի վեր Ռուսաստանի Դաշնության բազմաֆունկցիոնալ կապանքներից։ Դրանք տնտեսական են, դիվանագիտական են, կադրային, հումանիտար մակարդակով, ենթակառուցվածքային, ռազմաքաղաքական և դաշինքների մակարդակով։ Հիմա, բայց ինչ վերաբերվում է իմ ակնկալիքները արդարացվեցին թե ոչ, ես այս հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև մենք գետնի վրա պետք է դա տեսնենք, և ես կողմնակից չեմ շատ բարերի, ես կողմնակից եմ շատ գործերի, և ըստ էության բաներ կա, որ մենք տեղյակել չենք, որտեղ այնտեղ փակ դռների հետևում հանդիպում է տեղի ունեցել, և որևէ մեկը չգիտի դրա մասին, կանխավ մենք չենք կարող սուրճի մրուրի վրա գուշակություններով հիպոթեզեր ձևավորել և մարդկանց մոտ տեսակետեր ստեղծել։ Ես ակնկալում եմ գետնի վրա ռեալ գործ, եթե մոտակա ամիսների ընթացքում կտեսնեմ ռեալ գործ, ինձ համար դա կլինի տրիգեր, որ ես հասկանամ, որ այն ակնկալիքները, որ ես ունեի, հավասարարժեք ընդունված են։ Շնորհակալություն Գուրգեն, ես ուզում եմ խոսքը փոխանցենք Ռուբենին, նա պատասխանեց հարցին։ Ռուբեն, դուք ունեիք ավել սպասումներ, որոնք չիրականացվեցին։ Ես Գուրգեն Սիմոնյանի խոսքից ինձ թույլ եմ տալիս հասկանալ, որ այդպիսի հետևություն չեմ կարողանալ իր պարագայում, որովհետև ինքը չգիտի, թե ռեալ գետնի վրա ինչ կստանանք։ Եվ մասամբ ճիշտ է, որովհետև տեքստը բավականին հագեցած է, թույլ տվեք ինձ ասել, նույնիսկ եթե սա մամուլի հաղորդագրություն չի, համաձայնեք, սա ավելի շատ նման է շրջանակային պայմանագրի, որը ստորագրվել է պետությունների միջև, որտեղ համագործակցության շրջանակներ են տրվում։ Այսինքն մենք գործ ունենք երկու էջ հագեցած տեքստի հետ, բայց Գուրգենը ճիշտ է նկատում, մենք դեռևս չգիտենք գետնի վրա ինչ կա։ Դուք ինչ սպասումներ ունեիք Ռուբեն և ինչ կարող եք գոհ արդյունքներից։ Նախ շատ բարձր եմ գնահատում այս եթերի կարևորությունը, հա, որովհետև այն ամենայնիվ հանրության մոտ հարցեր են մնում և մենք ստանում ենք հրապարակային, փորձելով այդ անպատասխան մնացած հարցերի թիվը մինիմիզացնել, հա,
Եվ այդ իմաստով պրոդուկտիվ չեմ համարում, իմ ակնկալիքներն արդարացվել են, թե չեն արդարացվել, հարցը այդ կտրված։ Բայց ինչու ենք խոսում դրանից։ Որովհետև կա հանդիպում և կա ինֆորմացիոն ֆոն այդ հանդիպմանը, այդ ֆոնի մեջ կա, ասենք, իրականությունն արտացոլող մասնաբաժին և կա ինֆորմացիոն աղմուկ։ Եվ այդ աղմուկ ստեղծող սեգմենտը ձևավորվում է հենց այս ակնկալիքներ, ակնկալիքներս բավարարվեց, չբավարարվեց եւ այլ եւ այլ։ Կա պրոցես։ Այս հանդիպումը այդ պրոցեսի մի թեկուզ եւ կարեւոր, բայց շրջափուլերից մեկն է։ Պրոցես եղել է մինչեւ ապրիլի 5-ը։ Այդ պրոցեսը ֆիքսվել է ապրիլի 5-ին։ Այդ պրոցեսում ապրիլի 5-ով ձեռք են բերվել հաստատապես ռազմավարական պայմանավորվածություններ, հենց հանդիպման իմաստն էլ դա էր, ընդ որում որքանով միջազգային պրակտիկան է ցույց տալիս, նման հանդիպումներում հրապարակայնացնում են խոսակցության երևի մի 20%-ը, ասենց պատկերավոր ասած, իսկ 80-ը մնում է այսպես մասնակիցների հիշողության մեջ եւ այդ փոխադարձ պայմանավորվածությունները հենց դրա համար են բարձր մակարդակով կայացվում առանց վկաների, հա, եթե կուզեք։ Որպեսի շարժվենք առաջ։ Մենք մինչև հանդիպում, այս հանդիպումը հնարավոր դարձավ, որովհետեւ Հայաստանը, Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգներն արդեն իսկ ֆիքսել էին շահերի նպատակների եւ արժեքների ընդհանրություն, եւ դրա հիման վրա էին, որ այս ռազմավարական պայմանավորվածությունները ձեռք բերվեցին համարժեք այն իրավիճակին, որը կա Հայաստանում։ Այս պրոցեսը խիստ բազմահուն է եւ բազմաշերտ, եւ պրոբլեմները ուղղակի մի ամբողջ համալիր է, եւ չկա եւ չի կարող լինել մի հատ այնպիսի հանդիպում, որ այդ բոլոր հարցերին տալ լուծում, ընդ որում մեր ուզածի չափով։ Բայց հանրության մեջ սպասումները հենց այդպիսին էին, որ բազում հարցեր պիտի փակվեն, փակվեցին այդ հարցերը։ Բազում ո՞ր հարցեր։ Հարցեր կան փակվեցին, հարցեր կա… Ձեր կարծիքով ո՞ր հարցերը փակվեցին, Ռուբեն։ Որ հարցերը փակվեցին, դա Ադրբեջանի զսպման հարցերը, Ադրբեջանի զսպման հարցերը, մենք գործնականում տեսանք ինչպես փակվեցին։ Ընդ որում Ադրբեջանն էլ արդեն կա համընդհանուր ընկալում, որ Ադրբեջանի այս անհանգիստ շարժումները, որն այսօր մինչ այդ ես էլ, այսօր էլ արդեն ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության այդ հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն էլ ևս կոչեց ուղղակի հիստերիկ, հա, որովհետև դա գալիս է նաև Ռուսաստանից և խառնվել են իրար, դրա մասին կարծում եմ շատ կարևոր է խոսել, և դրա դեմն առնելու կարծեք այդ գործիքակազմն է համալրված և ձևավորված են պայմանավորվածություններ, որ դա շարունակություն չպետք է ունենա, կամ չպետք է վերաճի նոր բախման, և Ադրբեջանի զսպման հարց է դրված, և դրա լուծման եղանակներ են մշակված, ինչն էլ գործնականում կրկնում է, մենք տեսանք, որ ինչպես կիրառվեցին։ Եվ հիմա փաստորեն այդ խուճապահար և հիստերիկ պահվածքի դրսևորումներն են այս անկանոն կրակոցներ։ Ես ուզում եմ, որ դուք բոլորը չխառնեք, որովհետև հարցարհարց գնալու ենք, այդ բոլորը դուք հիմա խնդիրը դրված է հետևյալ ձևով, որ նախ եւ առաջ ֆիքսվեց այն, որ ընդ որում դա մեջ բերում է Բլինքենի հայտարարությունից, որը նախորդեց այս հանդիպմանը, հա, այդ քառակողմ, որ հայտարարությամբ հանդես եկան, բաց որ Միացյալ Նահանգները կիսում են Հայաստանի տեսլականը տարածաշրջանի ապագայի վերաբերյալ մեջբերման ավարտը։ Դա հետաքրքիր եւ կարեւոր ձևակերպում է։ Երկրորդը, այս հանդիպմամբ նաև նախանշվեց շատ որոշակի այսպես ֆորմատ եւ ոչ միայն հանդիպումների, այլեւ համագործակցության, որը ամրա այսպես պիլոտայինը հենց այս ձեր կողմից ընթերցված համատեղ մամլո հաղորդագրությունն է։
Հիմնական մեխերը, այո, Հայաստանի դիմակայունության բարձրացումն է, որովհետև սա այսօր մեր ամենախոցելի տեղն է, այո, մենք ստրեսակայուն չենք, մենք հնարավոր քրաշ տեստերը ուղղակի կարող ենք չանցնել, մեր անվտանգության բարձիկները այդ քրաշ տեստերի համար լավը չեն, ցանկացած բախում բերելու է նրան, որ այո, մեր վիզը կարող է ջարդվել, որպեսզի դա տեղի չունենա, այո, այդ բարձիկները պետք է հաստացվեն, պատկերավոր ասած, ավելի հուսալի լինեն, ռեֆորմների օրակարգը պետք է միտված լինի հենց այդ դիմակայունության բարձրացմանը, որովհետև այո, մեր պետական մեքենան լավը չի։ Եվ իհարկե մեր այդ արտաքին տնտեսական կապերի աշխարհագրությունն է եւ կառուցվածքը, որը մեզ ուղղակի խոցելի է դարձնում Ռուսաստանի ճնշումների առաջ եւ թույլ է տալիս, որ Ռուսաստանը Ադրբեջանի միջոցով մեզ ճնշելու հետ միասին նաեւ տնտեսական լծակներ կիրառի։ Ահա այս հարցերի շրջանակը։ Ես նաեւ ձեր ընթերցած այս հաղորդագրությունը կգումարեի Ջեյմս Օբրայենի հայտարարությունը, որով նա հանդես եկավ նույնպես իր մասով ամփոփելով այս հանդիպումը, եւ այստեղ մեխը իհարկե միջուկային ծրագիրն էր եւ տնտեսական եւ էներգետիկ անվտանգությունը եւ դիվերսիֆիկացիա։ Այս ամենում ես իհարկե Գուրգենի հետ համամիտ եմ, որ այս հանդիպման, այսպես ասենք, հաջողությունը իմաստավորվելու է հետագա քայլերով գետնի վրա, որը պետք է արվեն, եւ այս ամենը գոնե ինձ հուշում է երկու կարևոր բան, որ պետք է Հայաստանն անի, ընդ որում կարճաժամկետ հեռանկարում այս հանդիպումից հետո։ Դա իհարկե հապկին դե յուրե հրաժեշտ տալու, այսպես ասենք, իրավաբանական այդ պրոցեդուրան մեկնարկելն է, մեկ, և երկրորդը Միացյալ Նահանգների հետ այս միջուկային ծրագիրը իրավաբանորեն վերջնականացնելն է, որը այսօր մեր կարևորագույն խնդիրն է, որովհետև դա Հայաստանին մի քանի մակարդակ ավելի բարձր, այսպես ասենք, անվտանգային կարողությունները հաղորդում եւ հաղորդելու այդ իրավաբանական ամրագրումը, որ մենք Միացյալ Նահանգների հետ ենք այդ ծրագիրն իրականացնում, ընդ որում Ջեյմս Օբրայենը նաեւ դրա արդեն իսկ ձևավորված իրավական հիմքերը բոլորը ամբողջությամբ ներկայացրեց, թե ինչի հիման վրա ենք մենք այս աշխատանքները հիմա տանում։ Այդ աշխատանքների մեծ մասն արդեն արված է, հիմա ժամանակն է իրավական վերջնականացման։ Ուրբեն, խնդրում եմ ամփոփել, որտեղ անցնում ենք կարճ բլից հարց պատասխանների։ Ընդհանուր ուրվագծերով։ Լավ, շնորհակալ եմ։ Գուրգեն, դուք Ռուբենը նշեց, որ շրջափուլ է, սա ընդամենը մեծ ճանապարհի մի շրջափուլ է, դուք օգտագործեցիք և վկայակոչեց Ռուբենը նաև շատ կարևոր խոսքեր, որտեղ ըստ էության իսկապես Միացյալ Նահանգների և Եվրոմիության տեսլականները Հայաստանի պատկերացումների և տեսլականի մասով համընկնում են, տեքստը նաև կարծես թե դրա մասին է, որովհետև այն խնդիրները, որոնց մասին խոսված է, սա նշանակում է, որ այս ոլորտներում կիսում են։ Դուք օգտագործեցիք Հայաստանի համար ռազմավարական ուղղություն բառը։ Ես ինքս իմ նախնական գնահատականներից մեկում օգտագործել եմ շրջադարձային բառը։ Դուք համաձայն եք, որ սա արմատական փոփոխությունների սկիզբ է, կամ սա ինչ-որ ճանապարհային քարտեզ է դեպի ինչ-որ մի տեղ, որովհետև ակնհայտորեն այս պահին Ռուբենը ճիշտ նկատեց և ընդհանրապես հայտարարության ու հռչակագրի տեքստն է այդպիսին, ինքը դիմակայունությունը բարձրացնելու մասին է,
Չեն թվարկում ումից ենք պաշտպանվում, ում ենք դիմակայում, կարծեք թե այստեղ այնպիսի մի ուղղություններ չեն էլի գրված, ասենք բնական աղետների կամ չգիտեմ ինչերի, ակնհայտորեն խոսք է գնում այնպիսի ոլորտների մասին, հա, Ռուբենով հիշատակեց միջուկային էներգետիկայի ոլորտը, նորատոմականի խնդիրները եւ այլ եւ այլն, սա մի ոլորտ է, որտեղ Ռուսաստանը Հայաստանին խեղճացրել է մշտապես այն օգտագործելով որպես լծակ։ Տեքստում խոսք է գնում արցախահայության, ուրեմն այսպես ասած, տեմական գայունաճակության մասին, գաղտնիք չէ, որ ռուսական պլաններում նույնպես այդ հաշվարկներում կային, օգտագործել արցախահայերին ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Խոսք է գնում առաջին նախադասությունից սկսած ինքնիշխանության, ժողովրդավարության, տարածքային ամբողջականության և սոցիալ-տնտեսական դիմակայունության հարցում, նույն տեսականի մասին, աջակցության մասին, որտեղ կրկին կարծեք մենք բոլորս ենք հասկանում ումից եւ ինչպես ենք պաշտպանվում։ Այդ դեպքում մենք կարող ենք ասել, որ որքան էլ բառը չի օգտագործվել, այնուամենայնիվ Հայաստանը եւ Եվրոմիությունը եւ Միացյալ Նահանգները թևակողմում են ռազմավարական գործընկերության փուլ։ Որտեղ տեսեք, այստեղ նույնիսկ Հայաստան ԵՄ գործընկերության նոր օրակարգի մասին է խոսվում, գործող պայմանագրից զատ։ Խնդրեմ, Ուրգեն։ Ես կարծում եմ, որ այդ ռազմավարական փոխգործակցության փուլը սկսվել է 2022 թվականին Նենսի Փելոսիի այցով։ Եվ այսքան ուշացած ես դա կապում եմ նաև Հայաստանի Հանրապետության ներքաղաքական ավելորդ իմ գնահատմամբ զգուշավորությամբ։ Մենք չափազանց մեծ փորձանքներ դրանից հետո տեսանք այդ հապաղելուց։ Մենք կարող ենք սա ունենալ ավելի վաղ։ Այո, ես կարծում եմ, որ մենք ռեալ շանս ունենք 2022 թվականին այդ սեպտեմբերյան լայնածավալ հարձակման ֆոնին, երբ որ զինաթափված զինվորականներին ուղղակի գնդակահարեցին խրամատների մեջ ադրբեջանական հանցագործները, և Նենսի Փելոսիի այցով պայմանավորված մենք առնվազն տարվա վերջ արդեն հապկից կարող ենք դուրս գալ, և եթե հապկից դուրս գանք, իմ կարծիքով ամբողջ աշխարհը շատ ավելի ջանասիրաբար կպնդեր, որ Բերզորի միջանցքը չփակվեր։ Այդպիսի խնդիրներ կար, բայց դե պատմությունը եթե ներ չի սիրում, ես կարծում եմ ինքնին այն փաստը, որ այդ հանդիպումը տեղի է ունեցել, արդեն աննախադեպ է։ Ես չեմ կարող հիշեմ մի դեպք Հայաստանի նորանկախ հանրապետության պատմության ընթացքում, որ այսքան ծանրակշիռ այս է եղել Հայաստանի Հանրապետությունից ուժային կենտրոնների հետ բանակցելու ինքնիշխանությամբ պայմանավորված, սեփական արժեշահային համակարգով պայմանավորված, այլ ոչ թե ինչ-որ երրորդ կողմի դրդմամբ կամ նրա կողմի շահերը սպասարկելով։ Ռազմավարական խնդիրը կա, բայց այսպիսի մի հարց էլ կա, որպեսզի մենք շատ գերադրական ակնկալիքներ չունենանք կամ գոնե զսպված ակնկալիքներով համահունչ նաև գիտակցենք ինչ կա գետնի վրա։ Այլ բանը, երբ որ դու կարողանում ես պայմանավորվածություններ եւ գործընկերներ գտնես, ենթադրենք ինչ որ մի հոյակերտ պալատ կառուցելու, նախագիծը կա այդ պալատը կառուցելու, հաստատված, վավերացված բոլոր կողմերից գումարը կա, տեխնիկան եւ տեխնոլոգիաները կան, բայց կադրային կապիտալը չկա։ Որքանով Հայաստանի Հանրապետությունը իր պետական ապարատով հանդերձ այդ տնային աշխատանքը իզորու կլինի անելու, որքանով Հայաստանի Հանրապետության ներկայիս ազգային ժողովը պատասխանում է Հայաստանի եվրոինտեգրմանը աջակցող բոլոր տեսակի հարցերին։ Սրանք հարցեր են, որ ժամանակը պետք է ցույց տա, որտեղ արևմուտքը չի գալու մեր տեղը, մեր տունը շենացնի ու տա մեզ բանալիները։ Նրանք մեզ հետ գործընկեր են լինելու, դաշնակից են լինելու, օժանդակելու են ամեն ինչով, ինչով որ կկարողանան, բայց արևմտյան քաղաքակրթության մասին պատկերացում ունեցող մարդիկ շատ լավ գիտեն, որ նրանք ազատ կապիտալ չունեն։ Նրանց մոտ կապիտալը անընդհատ աշխատում է, եւ եթե ինչ որ օժանդակության եւ աջակցության կապիտալը դուրս գրվում, դա լինի դիվանագիտական, դա լինի անվտանգային թե ֆինանսատնտեսական, դու պետքա դա աշխատացնես։ Արդյոք մենք կկարողանանք դա աշխատացնել։ Սա մարտահրավեր է Հայաստանի Հանրապետության ամբողջ պետական ապարատին, կադրային համակարգին եւ իշխող վերնախավին։ Շնորհակալություն, Ռուբեն, Գուրգեն, արի պարագրաֆ փորձենք անցնել ձեր հետ միասին։ Տեսեք, դու ասում ես Հայաստանը, եթե 22 թվականին ավելի վաղ Նենսի Փելոսիի այցից հետո
կատարել քայլերը, հապկից դուրս գար, ավելի վաղ սկսեր դիվերսիֆիկացումը։ Իրականության մեջ, նույն առաջին պարբերության մեջ, մենք տեսնում ենք մի քանի խնդիրներ, հենց Հայաստանի ժողովրդավարության, տարածքային ամբողջականության, սոցիալ-տնտեսական դիմակայության ուղղությամբ, հենց այդ շրջանում էլ ըստ էության խորքային լուրջ համագործակցություն է եղել։ Չմոռանանք, որ Պրահյան հանդիպման ակունքներում Վաշինգտոնյան պայմանավորվածություններն էին, հա, բայց որոնք այստեղ խնդիր կա, էլ հիմա ես դա եմ ասում, տեսեք, տարածքային ամբողջականության, ի դեպ, ես պատահական չէր, որ Արմինե Մարքանյանի անունը տվեցի, որովհետև Արմինեն ասում է, իսկ ինչու ես տեքստի մեջ նաև անդրադարձ չկա հատուկ Հայաստան-Ադրբեջան խնդիրներին, հա, օրինակ, շատ հետաքրքիր լեգիտիմ հարց է։ Բայց արի հասկանանք մի բան, Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը հենց նույն 22 թվականին եւ դրանից ավելի վաղ 21 թվականից արդեն իսկ բավականին հստակ դիրքավորվել էին եւ թույլ չէին տալիս, որպեսզի Հայաստանին ճնշումների ենթարկելով Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը կորզեն արտատարածքային միջանցքը։ Եվ նրանք դա ասում էին ինքնիշխանության, նրանց կողմից աջակցությունը կար, մեր կողմից ընդհանրապես։ Հա, հիմա ես դա եմ ասում, վերադառնում եմ դրան։ Տարածքային ամբողջականության խնդիրներով էլի պայմանավորվածությունները ընդեղ էին, ի վերջո արի չմոռանանք, որ 75 թվականի քարտեզը Հայաստանի եւ Ադրբեջանին, երբ այն բանից հետո, երբ Ադրբեջանը ձևեր թափեց, թե քարտեզը չկա եւ Ռուսաստանը չեր տրամադրել, քանիցս հայտարարելով, որ իր մոտ կան այդ քարտեզները։ Այդ 75 թվականի քարտեզը տրվեց Միացյալ Նահանգների կողմից, այսինքն, եթե նույնիսկ մենք Արմինե Մարքանյանի լոգիկայի տեսանկյունից գնանք, թե ինչու ուղղակիորեն չկա այդ անդրադարձ, ես տողատակերում տեսնում եմ դա, որովհետև իրենց դիրքորոշումները հենց քո ասած մեկնակետից գալիս են 22 թվականին, Պրագայից, որտեղ եւ Ալմատի հռչակագիրը հիմք ընդունվեց որպես տարածքային ամբողջականության փոխադարձ հարգման հիմք, եւ դրանից հետո ծնվեց 75 թվականի, ուրեմն, այսպես ասած, սահմանագծով դեմարկացիա, դելիմիտացիաներու առարժշտությունը, որը տվել է Միացյալ Նահանգները։ Եվ նաև չմոռանանք, որ իհարկե այս հանդիպման նախորդել էին Տավուշյան, Տավուշի այդ խմորումները, որոնք հասունացվել էին Ադրբեջանի կողմից։ Հիմա կրկին վերադառնալով այն ձևակերպման, որտեղ Միացյալ Նահանգները շատ դիպուկ ասել է, մի միլիմետրի շեղում ես չեմ նկատում։ Ես այլ բան եի ասում իրականում, նրանց աջակցությունը 2020-ին, այսինքն դու կտում ես, մենք պատասխան քայլ չենք արել, մենք չենք գնացել քայլերին, մենք շարունակում ենք չգնալ քայլերի անգամ այսօր, որովհետև մենք Նիկոլ Փաշինյանի կողմից հստակ հայտարարություն տեսանք մեկ ամիս առաջ, էր չէ՞, մամուլի ասուլիսի ժամանակ, երբ որ առաջին անգամ հայկական կողմը խոսեց հավանական Հայաստանի Հանրապետության հապկից դուրս գալու մասին, առաջին անգամ, միջև այդ ինչ որ հիպոթեզեր էին հորինել, հապկն է դուրս գալիս, մենք դուրս չենք գալիս, ես իմ ինչ է անում, մենք չենք անում, եւ այլն եւ այլն, բայց եկեք նաեւ հավասարարժեք փաստենք, որ Հայաստանի Հանրապետությունը կաշկանդող չափազանց շատ լծակներ կա, որ դրա վերջը չի տրվել, ոչ հապկից է դուրս եկել Հայաստանի Հանրապետությունը, ոչ իրեն կաշկանդող ԵԱՏՄ-ից, որ տնտեսական պայժամիջոցների ռիսկի տակ ենք մենք այսօր ապրում, ել չասած, որ կաշկանդում է Եվրամիության հետ համապարփակ ասոցիացիան հերոնակարները, ոչ մենք մեր հանրային մուլտիպլեքսից նրանց այդ լուտանքներն ենք արգելափակել, այս վերջերս ընդամենը այդ նրանց գլխավոր ռոպագանդայի մասնակիցներից մեկին արգելափակեցին, ել մեկ անձի, լրատվամիջոցները շարունակում են իրենց հեռարձակումները իրականացնել, 30-ից ավել միջպետական պայմանագրեր կան, որոնք ուղղակի տնտեսական բարեփոխումները արկախում են Հայաստանի Հանրապետությունում, ել չասած Ռուսաստանի կանաչ մարդուկների տեղակայումը Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ողջ պարագծով մեկ, այս համատեքստում մենք կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունը գետնի վրա ռազմաքաղաքական որևէ քայլեր է արել, Հայաստանի Հանրապետությունը 6 տարվա ընթացքում մեկ ռազմավարական քայլ է արել, դա Հռոմի կանոնադրության վավերացումն է, դա անուրանալի մեկ քայլ է 6 տարվա ընթացքում, եւ տվել է երկու խոստում, մեկը, որ միջև օգոստոսի 1 պետք է ռուսական ներկայությունը Զվարթնոցից գնա, մեկն էլ, որ եթե ձեզ խելոք չպահեք, իբրև թե միջև այդ խելոք էին պահել, հապկից դուրս կգանք։ Հիմա եթե մենք տնային աշխատանքը չկատարենք,
Արևմուտքը ինչքան էլ պատառոտվի, մեջտեղից 10 կետ լինի, 10 անգամ մեզ քարտեզներով օժանդակի, դիվանագիտական խոսու, երկու օր առաջ Բլինքենի տեղեկալը Ալիևին պատասխանեց, չէ՞, ասաց, եթե կսադրեք իրավիճակը, Միացյալ Նահանգները ամեն միջոց կձեռնարկի ռազմական ագրեսիան տապալու։ Ավելին, նա ասաց, մենք Ադրբեջանին հավաստիացումներ տալու խնդիրը չունենք, որովհետև այդպես էին մեկնաբանում շատերը, որ Բլինքենը զանգել է, որպեսի հանգստացնի Ալիևին, իր տեղակալը, ասես մենք այդպեսի խնդիր չունենք։ Զանգել տեղն են դրել Ալիևին և Ալիևը տեղն է նստել, բայց այդտեղ մեկ այլ հարց կա, ինչի նաև Արմինե Մարկարյանի անունը հնչեցրեցիք և այդ հարցի ձևով ինչի Հայաստան և Ադրբեջան հարաբերությունների հարց չկա, որովհետև Ադրբեջանը դեռևս արևմուտքի կողմից ադրբեջանական քեյսը լիարժեքորեն պարզ չի և հասկանալի չի։ Ադրբեջանին առաջարկվել է լինել արևմտյան անվտանգային համակարգի մաս և առաջակաշվել երկու պատճառ։ Մեկը Լեռնային Ղարաբաղի հայ ազգաբնակության վերադարձն է իրենց պապենական բնորան և տարածքի ապամիլիտարիզացումը, մյուսը իշխանության փոփոխելիությունը Ադրբեջանում։ Երկու պայմանն էլ Ալիևը չի կարող ապահովի. Ոչ Արցախը հայերի վերադարձը, ոչ էլ փոփոխելիությունը իշխանության։ Եվ այստեղ մեկ խնդիր կա, եթե գնալով խորանում է գլոբալ ընդդիմամարտությունը, որ արևմուտքը արդեն մեծ ռիսկեր է տեսնում Չինաստանի և Ռուսաստանի հավանական հարաբերությունների սերտացման հետ կապված, նաև մենք մերձավոր արևելյան տիրույթում և ասիական տիրույթում դաշինքի ձևավորման հեռանկար ենք տեսում Հունաստան և Հնդկաստան ձևաչափով, այս պարագայում արևմուտքը ինչ երաշխիք ունի, որ Ադրբեջանը լիակատորորեն իբրև բռնապետություն ճանաչված չի աֆիլիացվի Ռուսաստանի Դաշնությանը, հետևաբար կոչերին և զսպումներին չի անցալու և անելու է վարելու այն քաղաքականությունը, որը վարում է Ռուսաստանը Ուկրաինայում։ Ի հեճուկս արևմտյան բոլոր նախազգուշացումների միևնույն է հարձակվել ցեղասպան պատերազմ է մղում։ Հետևաբար արևմուտքը ունի մեկ օրակարգ՝ տարածաշրջանում ստանալ դիմակայուն Հայաստանի Հանրապետություն, որ Հայաստանը ինքնուրույն, որ ինչ անի Ադրբեջանը և Ռուսաստանն ասում են, դա բաժանարար գծեր գծելու, տարածաշրջան ապակայունացնելու, Հայաստանը ռազմական պլատֆորմ դարձնելու։ Այսինքն Ռուսաստանն ու Ադրբեջանը սպասում են, որ Հայաստանը պետք է ձեռքերը վեր բարձրացրած ինքնակամ արդեն գրեթե դա են այդ առումով։ Իսկ Հայաստանի Հանրապետության դիմակայունության բարձրացումը միակ երաշխավորն է լինելու խաղաղության, որտեղ Ադրբեջանն ու Ռուսաստանը կհասկանան, որ եթե հարցակվեցին պաշտպանունակ դիմակայուն Հայաստանի վրա, առնվազն 100 հազարավոր գլուխներ կդնեն, էլ չասած թե ինչքան, հայց 100 հազարավոր, ես լեզվի սայթակում չի սա, ռուս ֆինական պատերազմ 350 հազարանոց կարմիր բանակին ջախջախեցին, որ ֆիները անկախ մնացին։ Մենք բարեբախտաբար այդպիսի պրոբլեմ չունենք, ես կարծում եմ, որ եթե նման սցենար զարգանա, ապա տարածաշրջանում կարմիր բանակի ֆունկցիաները իր վրա վերցնելու է ադրբեջանական զինված ուժերը և նրանց կարմիր գիծը լինելու է 70 000-ը, իսկ Հայաստանի Հանրապետությունը այդ ջախջախիչ հարվածը կարող է հասցնել։ Ինչու եք մոռանում Թուրքիային։ Դե դիմակայուն Հայաստանը, նրանք նկատի ունեն նաև Հայաստանի պաշտպանունակությունը 14-րդ բանակի գործողություններից, թուրքական։ Եվ ես պնդում եմ իբրև փորձագետ, լինելով այդ ոլորտի մասնագետ և աշխատելով այդ ոլորտում, հնարավոր է փոքր պետությունը հասնի այն դիմադրողականության աստիճանի, որ տարածաշրջանային տերությունը չկարողանա զավթի նրան։ Սա ես պատասխան եմ տալիս իմ բառերին։ Հիմա այստեղ գնդակը Հայաստանի Հանրապետության իշխանությունների դաշտում է, կկարողանան նրանք արդյունավետ քաղաքականություն իրականացնել, ճիշտ կադրեր զորաշարժել և վճռական կամարտահայտությամբ պոկվել ռուսական ախտեղություններից, ապա արևմտյան ռազմավարական պլանը կհաջողվի։ Չեն կարողանա, ապա դա կլինի իբրև պատմական այց, ինչպես շատ պատմական այցեր նախկինում, որոնք մնացին թղթի վրա։ Շնորհակալություն, Ռուբեն։ Գուրգենը դեռ առաջի հարցի անդրադարձի ժամանակ հիշատակեց, դու էլ հիշատակեցիր այն մինչ հանդիպումային միջավայրը, որ կար Ռուսաստանի, Ադրբեջանի կողմից, և նաև ըստ էության անդադ խոսում ենք դրանից, ինչի դեմ դիմակայունություն, այդ ինչ են ուզում անել մեր հետ, որ դիմակայունությունը բարձրացնում են, և այլ և այլն։ Հիմա, բայց Գուրգեն նաև նշեց մի բան, քանի որ երկուսը ձեր շատ զգուշավոր եք ձևակերպելու այն ակնկալիքներ, որոնք ունեիք և այն արդյունքներ, որոնք ունենք, այսպիսի մի հարց, կարծում եք, դու էլ խոսեցիր դրա մասից, ամեն ջանք գործադրվեց այո, որպեսի հանդիպումը չկայանա, Ալիևը
Ուրեմն խոսես դրա մասին, Բլինկենի հեռախոսազանգում, որ ես խնդրել էի, որպեսի ինձ չառանձնացնեք, որպեսի ես էլ մասնակցեի, գոնե պիտի հետաձգվեր, անգամ Թուրքիայի արտգործնախարարության հայտարարությունը դրա մասին էր հանդիպումից հետո, որ բա մեզ բանի տեղ չդրեցիք, մեր ասած բանի տեղ չդրեցիք եւ այլ եւ այլ, մենք առաջարկում ենք երկու կողմերի միջև հավասար հեռավորությունը պահել, այդպեսի ձևակերպում էր տվել Թուրքիայի ԱԳՆ-ն։ Դե Ռուսաստանի արձագանքի մասին չխոսեմ։ Հիմա տեքստի այս տեսքը պայմանավորված է, ու ակնհայտ է, որ չհասան իրենց նպատակին, որովհետև իրականում Ռուսաստանի ամբողջ նպատակը հանդիպումը տապալելն էր, ոչ թե հետաձգելը, այլ տապալելն էր։ Իսկ հանդիպումը նախ եւ առաջ կայացավ։ Ահա, հանդիպում կայացավ։ Հիմա ոմանք հայ փորձագիտական հանրությունից հակված են մտածել, որ այնուամենայնիվ Ալիևի եւ նրա, այսպես ասած, պատրոնների այս կոլեկտիվ լացը ինչ որ ձևով ազդել է տեքստի վրա։ Համաձայն եք այդ գնահատականի վրա, ազդել որևէ կերպ։ Մանավանդ որ հիմա մենք վկայակոչեցինք նաեւ պետք արտուղարի տեղակալի այդ խոսքեր, որտեղ նա ուղակի, այսպես ասած, սառը ծնցուղ պահեց, ասեց մենք հավաստիացնելու կամ հանգստացնելու խնդիր չունենք, բայց իհարկե հասկանում ենք, բայց նաև հասկանում ենք, Գուրգենը ճիշտ նկատեց, այնպես չի, որ տեսանելի է, որ Արևմուտքը նաև ուզում է միանգամից կորցնել Ադրբեջանին, այսինքն, ինչպես Գուրգենը ասեց, ասես դեռևս պորտֆոլիոն Ադրբեջանի պարզ չի, մենք իհարկե բոլորը գիտենք, որ նա կարմիր բանակի ֆունկցիան է կատարում եւ Արևմուտքում էլ սկսել են դա հասկացել, բայց հենց նույն Բլինկենի հեռախոսազրույցի ժամանակ, երբ որ մենք համադրում ենք ադրբեջանական եւ միացյալ նահանգների մամուլի հաղորդագրությունները, որտեղ ամեն կողմը տվել է, թե ինքը ինչ ասել, դու հստակ տեսնում ես, որ ըստ էության Ալիևը ոչ ամենևին անտեղին սկսել արդարանալ, որ իզուր են իրան կասկածում, որ ինքը Ալմաաթի երջակագիրը չի ճանաչում, որ ինքը Պրահայի պայմանավորվածությունները չի ճանաչում, ինքը ճանաչում է դրան, եւ այլը եւ այլ, այսինքն ակնհայտ է, որ Բլինկենի ակնարկներում նա ինչ-որ բան զգացել է մեղադրանք կարմիր բանակի ֆունկցիան կատարելու առումներով, որից հետո ինքը ասում է, չէ, ես խաղում եմ ձեր դաշտում, չէ, ես Պրագայի հայտարարություններին տեր եմ։ Հիմա այնուամենայնիվ այս իրավիճակը, որ Ադրբեջանը, այդպես ասած, բավականին ծանրակշիռ լաց է ունեցել հեռախոսազրույցներում, Թուրքիան վերջում նույնիսկ, այդպես ասած, անգամ հանդիպումից հետո ևս մեկ անգամ հորդորել չհեռացնել Ադրբեջանին ավելին, քան կա, եւ այլ եւ այլ, հիմա սա ինչի մասին է խոսում, բոլոր դեպքերում տեքստի վրա ազդել է Ադրբեջանի այս հետ կապված իրավիճակ, եւ ինչ չափով ազդել, որտեղ ոմանք հենց դրանով են պայմանավորում, ասում են, դե չի անդրադարձել Հայաստան-Ադրբեջան առարկայական այսօրյական մարտահրավերներին, բայց ես պատահական չէր, որ այդ բանը կարդացի, այսինքն այստեղ առանձնապես տարբեր բան չեն ասել, 75 թվականի քարտեզ ամերիկացիներն են տվել, այսինքն իրենք այդ սահմաններով եւ հրճակված բաներով, Գրենադայի հայտարարությունը կա, որը ստորագրվել է հենց նույն Եվրոմիության կողմից եւ նրա երկու առաջատար պետությունների, Գերմանիայի, Ֆրանսիայի կողմից, այսինքն ակնհայտ է, որ բան չի փոխվել եւ նրանք հենց նույն Ադրբեջանի մասով միևնույնն է ելի ասել են ինչ որ բան, ասել են, որ սա կարմիր գիծ է բոլորից համար, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն, ժողովրդավարություն, ինքնիշխանություն եւ այլ եւ այլն, դիմակայություն մեր համար կարմիր գիծ է։ Ահա, եւ խնդրեմ, ազդելա թե չէ, այսքան ուղիղ ազդեցությունը զրոյական է այս փաստաթղթի վրա։ Այլ է հարցը, որ ակնհայտորեն այլևս կայացած այդ Մոսկվա-Բաքու առանցքը պահում է իր ուժային գերակայությունը մեր տարածաշրջանում, նրանց հետ համերաշխ է, իհարկե որոշակի դիստանցիայով Թուրքիան ևս, դուք դրա մասին ևս հիշատակեցիք, եւ այս հայտարարությունը, հայտարարության բովանդակությունը, ոճը, հա, բառամթերքը, այդ երևացող եւ չերևացող մասերի, այսպես այսպիսի համադրությունը, հա, այդ ամենը անուղակիորեն իհարկե պայմանավորված են այն իրավիճակով, որը կա մեր տարածաշրջանում։ Ի վերջո, քաղաքականությունը դա աշխարհագրության եւ մաթեմատիկայի համադրություն է նաեւ, հա, այդ իմաստով իհարկե սա կա, բայց սա
այս պահի դերությամբ ֆիքսված իրողությունն է այստեղ եւ դրանից բխող խնդիրներն են եւ փոխպարտավորությունները, որոնք այստեղ նախանշված են, իհարկե իրավիճակը փոփոխելու, այսպես ասենք, խնդիր է դրված երրակողմը։ Եվ ելեմ ասում, այս պայմանավորվածությունները նաև այսպես հղկվեցին Բլինքենի Փարիզ կատարած այցելության ժամանակ, երբ հանդիպում տեղի ունեցավ Ֆրանսիայի արտգործնախարարի հետ, և մենք այն ժամանակ այդ համատեղ ասուլիսից ենք հիշում, թե որ ըստ էության Ֆրանսիայի արտգործնախարարը ուղղակի բառացիորեն Ադրբեջանի դիրքավորումը Հայաստանի նկատմամբ բերեց եւ ուղղակիորեն զուգահեռեց Ռուսաստանի քաղաքական դիրքավորմանը Ուկրաինայի նկատմամբ։ Հա։ Եվ սա ըստ էության, այո, այսպես ասենք, տրանսատլանտյան նախազգուշացում է Բաքվի, թե որտեղ են Բաքվի չափերը։ Բայց Բաքվի համար տեղ թողնված է այդ վերադարձի։ Իհարկե, որովհետև այո, դա գալիս է եւս այդ Օբրայնի կողմից տարածված այդ հայտարարությունից, որ այո, Միացյալ Նահանգների համար այսօր ռազմավարական խնդիրն է կենտրոնական Ասիան հարավային Կովկասով կապել միջերկրական և Սև ծովերին շրջանցելով Ռուսաստանը, և Ադրբեջանի տրված չէ այդ ռազմավարության թիվ 1 խոչընդոտը դառնալու, որովհետև այդ ժամանակ պրոբլեմ կունենա Ադրբեջանը շատ մեծ արդեն և Եվրամիության և Միացյալ Նահանգների հետ։ Շնորհակալություն, Ռուբեն։ Գուրգեն, ես ուզում եմ խոսքը փոխանցել քեզ հետևյալ հարցով։ Ռուբենը կարակոչեց բազմաթիվ իրադարձություն, Ռուբեն, խնդրում եմ փոխանցել միկրոֆոնը։ Ռուբենը ներկայացրեց այն նախորդած իրադարձությունները և կարևոր հայտարարությունները, որոնք վկայում էին դրա մասին։ Իդեպ դու խոսում ես դրա մասին, որ մենք բոլորս ունենք այդ դժգոհությունները, մենք բոլորս քո հետ միասին և մեր լայն հանրությունը արդեն ակնհայտորեն հասկանում է, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի համար ոչ թե պաշտպանության, այլ Հայաստանին խեղդելու, իսկ այսօր Հայաստան պետությունը վտանգելու աղբյուր է։ Մենք բոլորս կողմ ենք ՀԱՊԿ-ից դուրս գալու, բայց դες բազմաթիվ մեղադրանքների, իդեպ այդ նարատիվները նաև շատ լայնորեն տարածվում էին Հայաստանի ներսում, այսպես ասած, հակաբրյուսելյան ճամբարների և 5-րդ ճարասյունների կողմից, այն կտրվածքով, որ ահա այս մի քանի 100 միլիոն դրամով Հայաստանը դրդում են Ռուսաստանի դեմ դավաճանության եւ այլ եւ այլն, որ դուրս գա ուղեցրից Ռուսաստանի եւ այսպես շանակ։ Պիտերստանոն, գիտեք, օրերս հարցազրույցում հայտարարել, որ մենք Հայաստանին առանձնապես այդպիսի առաջարկ չենք արել, այսինքն այդ հանդիպումը դրա մասին չի, որ Հայաստանը ինչ-որ միտեղ ինչ-որ միտեղից դուրս գա, ինչ-որ միտեղ գա։ Սա թերևս ցույց է տալիս նաև, որ քո ասած պահանջն էլ այդպես ըստ էության ՀԱՊԿ-ը ոչ լուրջ է ընկալվում, ոչ էլ Հայաստանն այլևս ընկալվում որպես ՀԱՊԿ-ի մաս։ Դա էական չի, այսինքն ամեն ինչ, դուք դե յուրը հանդիսանում եք ՀԱՊԿ-ի անդամ, հիմա մենք ինչքան էլ մեզ համար պարոն Լավրովներ էր ասել կողմնորոշվեք, հստակեցրեք, որտեղ ես, դու այսօր որտեղ կարող հայտարարես ասես ՀԱՊԿ-ի հետ սառեցրել եմ, ՀԱՊԿ-ն էլ լուրջ ռազմաքաղաքական ուղղություն չի, վաղը կարողա տրամադրությունը վատ լինի, ասես չէ, մենք իրավաքաղաքական առումով ՀԱՊԿ-ի անդամ ենք, պայմանագրերն են վճռորոշ, ոչ թե հայտարարությունները։ Եվ ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությանը հավատարմության երթում է տվել կամ պրիսյագա է տվել, որ հիմա էլ դավաճանում է։ Պետք է մենք հասկանանք, որ մենք երթվել ենք բացառապես պաշտպանելու Հայաստանի Հանրապետության ազգային շահերն ու հետաքրքրությունները, քաղաքացիներովս սկսած զինծառայություն անցած բոլոր անձանցով, զինվորներով երբևիցե եղած եւ գործող եւ սպաներով, մենք երթվել ենք Հայաստանի Հանրապետությանը անզնուրած ծառայելու և պետական պաշտոնատար անձանցով հանդերձ։
Եվ մենք չենք դավաճանում, կարող ենք դավաճանել միայն մեր երկիրը, ուրիշ պետության չենք կարող դավաճանել, որովհետև միջազգային հարաբերություններում չկան հավիտյան բարեկամներ, չկան հավիտյան թշնամիներ, կան հավիտյան շահեր, ինչպես անգլացիները ասում են. Եթե մենք տեսնում ենք մեր օրհասական պահին, պատերազմի ժամանակ, իրավական քաղաքական առումով պայմանագրային պարտավորություններ ունեցող կողմը մեզ գցում է պարզապես։ Մենք պարտավորություն ունենք այդ կողմի հետ շարունակելու վերաբերյալ։ Հիմա դե մենք պետք է կանգ դրսևորենք դուրս գալ այդ աղտեղություններից, եւ սա ոչ քաղաքացիական, ոչ էլ իշխանական ուղղակի կապրիզ չէ, այսպես ասած, այլ ռազմավարության պայմանավորված։ Ես ավելին կասեմ, Գուրգեն, հարցը դրա մասին չի։ Իդեպ նույնիսկ Տավուշյան այս ինչպես դու անվանեցիր խմորումների, հա, Տավուշյան խմորումների հետ կապված հերթական անգամ հետ գնացի 90-ական թվականներ, լինելով ինքս այդ ամբողջ իմ աչքերով տեսած, հենց նույն այդ տարիներին, որովհետև դեռևս ապրում էի հենց Բաղանի ծայրումի հարևանությամբ, Ոսկեվան գյուղում, 1.5 կիլոմետր հեռու այն ադրբեջանական բնակ գյուղերից, և գիտես ինչն է խնդիրը, հապկի դեպքում, քանի որ այնտեղ նաև ռուսական ներկայություն կա, դու ինքդ էլ խոսեցիր կանաչ մարդուկների ներկայության մասին Հայաստանի և Ադրբեջանի սահմանի երկայնքով, ես ավելին պիտի ասեմ, 90 թվականին, երբ այնտեղ նշանակել են, կրկին բերել են սովետական, սովետա-ռուսական խաղապահներ, դաշնաշրջանում, այսպես ասած, խաղաղություն պահելու համար, գիտեք ինչ առաջարկեին արել 90 թվականի օգոստոսին Հայաստանի սահմանում, այդ հատվածում, ես հիմա կարող եմ ասել, որ իրենք դա պատկերացնում են Հայաստանի հյուսիսից ներքև, ստեղծել 5 կիլոմետրանոց նեյտրալ գոտի, 5 կիլոմետրանոց ուշադրություն դարձրեք, որտեղ իրենք կանգնած կլինեն, դու ինքդ գիտես։ Այնինչ որ Բերձորում իրենք պարտավոր էին անել, ինչ արեցին։ 5 կիլոմետր գոտի իրենք առաջարկել են դեռևս 90 թվականի օգոստոսին, որը պաշտոնական Երևանը մերժել է, Լևոն Տեր-Պետրոսյանը մերժել է այն ժամանակ, և որին հաջորդել է իրեն ձայրույթը, ես նույնիսկ հետո հասկացա այդ կապերը, որովհետև օգոստոսի 2021-ին մեր գյուղը և հարակից գյուղերը վերտալյոտով, ռազմական ուղաթիռով գնդակոծվեց պատժելու համար։ Ես չգիտեմ։ Հիմա ինչ, ես ուզում եմ ասել, հապկի հետ կապված այդ պատահական չեմ օգտագործում վտանգի աղբյուր բառը, ակնհայտ է, որ իրենք ուզում են գալ այդ նույն մոդելը, որ նախկինում մերժվել է, որը հաստատեցին, ճիշտ ես ասում, Լաչինի 5 կիլոմետրանոց միջանցքում, որը ֆիքսվեց, հա, որը տվեցին, հիմա ուզում են այսպես ասած Լավրովի պլան 2-ը անեն, բայց բոլոր դեպքերում միևնույնն է, Արևմուտքը ինքը մենք տեքստում էլ չենք տեսնում։ Գիտեք, մենք տեսել ենք նաև Արևմուտքի շահագրգռությունները, եւ որ օրինակ դույն Վրաստանը իր հեղափոխությունից հետո հստակ հակառուսական հստակ դիրքավորում ուներ։ Ակնհայտ էր, որ այն ժամանակ օրինակ այդ երկու կողմերը միմյանց ռազմավարական կարևորությունը եւ Արևմուտքը եւ Վրաստանը ճանաչում էին նաեւ այդ հերինքի վրա։ Մենք այդպիսի հենք Հայաստանի դեպքում չեն տեսնում, սրա մաքսիմում ես դրա համար օգտագործեցի ճանապարհային քարտեզը, որովհետև այստեղ տեսեք 24-ից 27 ժամկետ կա, որը վերաբերվում է իհարկե դիմակայունության Եվրոմիության պլանին, ինքներս մենք կարող ենք անկեղծ, բայց այդ ճանապարհային քարտեզը առայժմ դիվերսիֆիկացնել Հայաստանի ուրեմն քաղաքականությունը, տնտեսությունը, առևտրային հարաբերությունները, բայց կրկնում եմ, համենայն դեպս իրենք առիթը չեն տալիս եւ ուղիղ հերքում են, որ սա հակառուսականության վճար չի Հայաստանի դեպքում։ Եվ ես ուղղակի հորդորում եմ, որ մենք գոնե ինքներս մեզ համար անկեղծ գտնվենք եւ համախտանիշը տանք։ Սա առողջանալու թիվ 1 խնդիրն է, երբ որ մենք դիագնոզը ճիշտ ենք տալիս, մենք բուժում ենք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը որոշ փորձագիտական դաշտում եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարության եւ մեր ակնկալիքների գույսը եւ թակնահարույց տեր է փնտրում։ Մի տերից նեղացած ուրիշ տեր է փնտրում։ Հիմա մենք ոնց որ անտերի կարգավիճակով լինենք, որ Ռուսաստանի դաշտությունը մեզ գցել է որբ երեխայի նման։ Մենք այլ տեր ենք փորձում։ Հիմա չեք հակասում ինքներդ ձեզ։ Ոչ, չէ։ Որտե՞ղ ասիք, մեր մեկնա ձեռքին չենք պատասխանել, Արևմուտքը զսել է մեր տերը դառնա, Արևմուտքը հավակնում է մեր դաշնակիցը դառնա, մենք չենք հասկանում դա։ Մենք ավելի հզոր ու ծանրակշիռ բաներ ենք ակնկալում, որը հատուկ է միայն պրոտեկցիայի տակ ընկնելու պարագայում։
Բայց նա դաշնակցի ֆունկցիաներից առավել չի անելու, որովհետև նրանց համար կոլոնիալիզմի դարաշրջանը ավարտված է։ Մենք ենք, որ կոլոնիա ենք, ուզում ենք ազատագրվենք, եւ այդ ակվարիումի մեջից ցածկել ենք օվկիանոս, չենք կարողանում լողանք։ Մեզ նոր տերեր պետք չեն։ Արևմուտքը մեզ տեր չի։ Արևմուտքը մեզ համար գործընկեր է, ռազմավարական դաշնակից է լինելու։ Բայց մենք պետք է սովորենք արդեն ինքնիշխան լինել։ Ին վերջո, եթե մենք զանգվածային հոգեբանության անալիզի ենթարկենք այն, ինչ որ կատարվում է Հայաստանում, մի տեսակ ցայտնոտային իրավիճակա պրոտեկցիայից զրկվածի, որը նոր պրոտեկցիա է փորձում որոնել։ Երևի օրինաչափ է ինչ-որտեղ։ Օրինաչափ չի, որովհետև ես զեկույցներն եմ կարդում 100-ամյա, իմպերիայից սկսած, ռուսական իմպերիայից, հայկական հումանիտար կապիտալը դժգոհ էր, 100 տարի առաջ Ռուբենի աշխատանքները կարդում ենք, ասում են, ասում է ռուսին, քերում է տակից, թաթար է դուրս գալիս, 88-ից սկսած այդ կոլցո օպերացիայով էլի տեսնում ենք ռուսը ինչ է, 90-ական թվականներին մեկ տեսնում ենք ռուսը ինչ դերակատարություն կատարեց, դրանից հետո ինչ 99-ին ինչ դերակատարություն ունեցավ, եւ ընդհուպ միջև 16 թվական, 20 թվական, ու մենք էլի վերջո մտածում ենք, գուցե մենք ենք մեղավոր, որ մեր նկատմամբ այդպիսին են։ Լավ, մի քիչ պետք է առանձնապատվություն ունենանք եւ հասկանանք, որ մենք ի վերջո իբրև սուվերեն, մենք ենք, չէ, որոշել անկախ լինենք։ Մենք ենք ուզում մեր սոցիալ մշակութային տարածությունը ֆիզիկա աշխարհագրական տիրույթը եւ ճակատագիրը տնօրինենք։ Հետեւաբար պատասխանատվության չափաբաժին չենք ուզում ստանձնել, թե ուզում ենք արևմուտքը ամեն ինչ իր բաների հասարակության միջոր շերտերի մակարդակում այդ խնդիրը ունենք համարտադրության գործի 3 բառացյուրին 3 այս ամեն ինչ ասելով միևնույն է շատ կարքին հրաշալի հայորդի, հա, ինձ ասում այնուամենայնիվ բոլոր դեպքերում լեզու գտնել, ասում եմ, հետ լեզու գտնել, ասենք թշնամու եւ բարեկամ։ Եթե ես պատահական չհիշեցրեցի ռուսական պլանները 5 կիլոմետրանոց գոտին տավուշում ստեղծելու ապա նեյտրալ, որը որտեղ ոչ մենք կաննած կլինենք, ոչ իրանք կաննած կլինենք, կլինի ՀԱՊԿ-ի կամ իրենց ձորքը, հիմա պատահական չի, բայց մարդիկ միևնույնն է վախ ունեն ազատվելու, ազատագրված չէ, պետք չի վախենալ։ Ես կարծում եմ, որ ազգի մեջ 10%-ը բավարար են, որ մնացած 90%-ին իրանց հետևի ստանել, 10%-ը պետք չկոտրվի եւ անմռունչ գնա դեպի անկախություն։ Իսկ ինչ վերաբերվում է գումարի չափին, շատ է չարչարկվում, իսկ դուք մտածել եք, որ դրանից ավել լիներ գումարը Հայաստանի ինչպես էր ծախսելու։ Մենք 200 դպրոց պետք է կառուցենք, չկարողացանք կառուցենք գումարի առկայության պարագայում։ Ենթակառուցվածքներ չկան երկրում։ Հանրային դաշտը զարգացած չի, շինարական կազմակերպություն չունեք։ Ենթադրենք, այդտեղ 6 միլիարդ դոլար գրված լիներ, ո՞նց էինք մենք ծախսելու այդ փողը։ Մենք ծախսելու ձևերը գիտենք։ Այդ ձևի ծախսելու մասին չի, պետք է մարդիկ վստահ լինեն, որ իրանց օժանդակությունը դու կկարողանաս կապիտալիզացիայի ենթարկել, դրա համար չափաբաժինը ցածր է։ Շնորհակալություն, Ռուբեն, նախավերջին հարցը։ Թուրքիայի ոչ, նախավերջին։ Ուրեմն Թուրքիայի եւ Ռուսաստանի դիրքորոշումների ելևեջային բաներից, որովհետեւ երբ կարդում ենք Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության սպառնալից հայտարարությունը, ապրիլ 5-ի մասով, մենք տեսնում ենք, որ այս երկուսի, Թուրքիա եւ Ռուսաստանի մարիոնետը, Ադրբեջանը, Ալիևը, բառացիորեն կրկնում է ռուսական նարատիվները։ Թուրքիան, ինչպես նշեցի, հայտարարության մեջ առնվազն առաջում խորհուրդ է տալիս, ասում է՝ մի հեռացեք Ադրբեջանին ձեզանից։ Այսինքն, այս երանգային տարբերությունը նկատելի է Թուրքիայի հետ կապված, մանավանդ որ հիմա Էրդողանի գործերը այնքան էլ լավ չեն տեղական ինքնակառավարման ընտրություններում պարտություն արձանագրելուց հետո, եւ ակնհայտ է, որ մի փոքր նրա լեզվի երկարությունը նույնպես կպակասի ներքին իրավիճակով պայմանավորված արտաքին քաղաքական դաշտում, բայց մենք կարող ենք ասել, որ այս հանդիպումից հետո ակնհայտորեն համենայն դեպս դեռևս մենք ունենք այն իրավիճակը, որ կարծեք թե Թուրքիան այնքան էլ հակված չի նրա հետ, ինչ Ադրբեջանն անում է, հա, ու կարող ենք նման պնդում անել, որովհետև ստացվում է, որ իր նարատիվներում ինքը չի ասել էլ Ռուսաստանի նման, որ բանը սա վտանգ է, ապակայունացնում է եւ այլն, այդպեսի բարաֆոն չի օգտագործել։ Ռուսաստանը պրյամոյ եւ ուղիղ ասել է, որ սա իմ դեմ, իմ գաղութի դեմ է,
իմ գաղութատիական շահերի դեմա, ինչպես Լավրովն հայտարարել, մենք ընդեղից հեռացողը չենք, նույնիսկ այդպես սպառնացելա, եւ հիմա հարց. Այս իրավիճակում, եթե մենք ամփոփենք ապրիլ 5-յան հանդիպումը, որպես լակմուսի թուղթ, ինքը ինչ տրենդներ ցույց կտա, այսինքն Թուրքիան կշարունակի խաղալ Ռուսաստանի հետ, որովհետև նրա նարատիվները այս հանդիպման հետ կապված այլ են, Ադրբեջանի նարատիվները այլ են։ Թուրքիան կարծես թե ավելի շատ վախենում է, որ Ադրբեջանին կնետեն Ռուսաստանի գիրկը սրանով, այլ ավելի խորը, մանավանդ որ ինքը հաստատ հիացմունքի մեջ չի, որ հիմա Ռուսաստանը ավելի շատ ճանաչում է Ռուսաստանի աջակցությունը, Ղարաբաղը կուլ տալու համար, քան նույնիսկ Թուրքիայինը։ Տեսեք, փաստն այն է, որ ձևավորված է հստակորեն տանդեմ Մոսկվա-Բաքու։ Մոսկվայի և Բաքվի պաշտոնական արձագանքներ, ես չեմ խոսում պրոպագանդայի մասին, պաշտոնական արձագանքերը կարծեք թե գրված են նույն կաբինետում։ Սա իրականություն։ Այստեղ ուշադրություն եմ ուզում դարձնել հետևյալ ձևակերպման վրա, որը հնչեցրեց Ալիևը, որ այս հանդիպումը միտված է Ադրբեջանի մեկուսացմանը։ Թվում է թե խողովակներդ քաշել ես Վրաստանով Թուրքիա, երկաթ գիծդ գնում, ռուսների հետ էլ լավ ես, արևմուտքի կարևոր էներգետիկ գործընկերն ես, սրա ինչն է և ինչ կերպ է մեկուսացնում Ադրբեջանը։ Բայց ես այստեղ չեմ կարող չհամաձայնել Ալիևի հետ մասամբ այն հարցում, որ Ալիևի այս պահվածքի շարունակության դեպքում Ալիևն ինքն իրեն կմեկուսացնի, այո, այդ մեկուսացումը կդառնա իրականություն, եթե Ալիևը շարունակում է իր ասվարքը, դա այն է, ինչից ուզում է Ալիևին հետ պահել Անկարան, որովհետև Անկարայի պլաններն են դրանով փլուզվելու, եթե այո, եթե Ալիևը ամբողջությամբ անցնի Մոսկվայի տակ, այո, Թուրքիան դա ձեռնտու չի, բայց մյուս կողմից էլ, իհարկե Թուրքիայի համար Ադրբեջանի, այսպես ասենք, տարածաշրջանային գերակայությունը չափազանց կարևոր է թուրքական տարածաշրջանային ռազմավարություններն իրագործելու տրամաբանության մեջ, և Թուրքիան խաղալու է այս միջակայքում։ Այո, դուք ճիշտ եք նկատել, որ Թուրքիան այդ տանդեմի մեջ չէ, իր սեփական խաղն է տանում շատ որոշակի դիստանցիայի վրա, և համարել որպես եռյակ, հա, Մոսկվա Անկարա Բաքու, դա մեթոդաբանորեն այդքան էլ ճիշտ չէ, և ճշգրիտ ձևով չի արտացոլի իրականությունը։ Այո, Թուրքիան այսօր իր օրակարգն ունի արևմուտքի հետ, Թուրքիան իր տարածաշրջանային պատկերացումներ ունի, և Թուրքիան իր շահերն ունի, ու այո, հարցեր կան, որտեղ համընկնելու են Ռուսաստանը և Ադրբեջանի հետ, հարցեր էլ կան, որ չեն համընկնելու, և մեզ համար շատ կարևոր է տարանջատել կոտլետները ճանջերից, հա, այո, արևմուտքը առայժմ խոսում է Բաքվի հետ ոչ պատժամիջոցների լեզվով, ոչ պատժելու լեզվով, արևմուտքը խոսում է կարմիր գծերը քաշելու լեզվով, այդ գծերը, եթե անհրաժեշտ է, մի քանի անգամ մատնացույց անելու լեզվով։ Այս գծերից մեկը պիտի որ լիներ Արցախի խնդիրը, վերջո հայ հասարակությունը ինքն էլ արդարացի վրդովմունք ունի արևմուտքի, ասում եք, սանկցիաների լեզվով, պատժամիջոցների լեզվով չի խոսում, թեպետ Պիտերստանոն հայտարարել է, որ հարցը փակված չէ Արցախի և Ադրբեջանի, Ալիևը այդ սեպտեմբերի հարցակումից ընդամենը 2 օր առաջ դրա մասին բաց տեքստով էլ ասաց, չէ՞, բոլորին խոստացել էր, որ չի լինելու նման, և այո, ու որ խոստացել էր, նրանք հիմա բաց տեքստով ասացին, որ փաստորեն Ադրբեջանը մեզ խաբեց,
Հա, մեջբերման ավարտը։ Դե հիմա սա զարգացում, զարգացման մեջ է։ Ուր կտանի այդ զարգացումը։ Դե այս պահի դրությամբ խնդրեմ մոտ դնեք խոսքը այս պահի դրությամբ խոսքը դեռ պատժամիջոցների դաշտում չէ։ Խոսքն այն մասին է, որ ստեղծվեն խթաններ, որոնք կբերեն Ադրբեջանի վարքի փոփոխությանը, եւ Ադրբեջանը կտեղավորվի այս, այսպես ասենք, ընդունված ռազմավարությունների շրջանակի մեջ, եւ իրեն կպահի որպես պրոբլեմի լուծման մաս, այլ ոչ թե որպես պրոբլեմ կամ պրոբլեմի մաս։ Որքանով է դա հեռանկարային, իմ անձնական տեսակետով ես բավականին հորը տեսեմ այս իմաստով, շատ լավ պատկերացնելով Ալիևի ռեժիմի բնույթը, դե իսկ մնացածն կապրենք, կտեսնենք, բայց սա էլ եմ ասում, սա պայքար է, որը այսօր ընթանում է քաղաքական դիվանագիտական դաշտում և դեռ զարգացման մեջ է, մենք սա պետք է դիտարկենք դեռ դինամիկայի մեջ, և այստեղ մենք էլ մեր շահերն ուրվագծենք, և շահեր, որոնք հիմնված են, այո, լեգիտիմության վրա, միջազգային իրավունքի վրա, և ընկալելի են մեր բարեկամների կողմից։ Ռուբեն, վերջին հարցը ձեզ, մինչև Գուրգերին ուղղեմ վերջին իմ հարցերը։ Տեսեք, Միացյալ Նահանգները մենք շատերս էինք զայրացած, և ոչ միայն մեծ սպասումներ կար մինչև այս հանդիպումը, թե այն կկայանա, չկայանա կամ եւ այլ եւ այլն, այլ նաեւ մեծ հետաքրքրում էր Միացյալ Նահանգների դիրքորոշումը, հատկապես Ադրբեջանի նկատմամբ, որովհետեւ բոլորս ենք հիշում, թե ինչպես մինչև անցած տարի վերջ խաբեցին եւ չգնացին Վաշինգտոն։ Հունիսին, դեռևս անցած տարվա հունիսին ասեցին, Էրդողանը մեր տուն ա եկել, նոր անտրվել, ազիզ բանը հյուր ունենք, թանկ հյուր ունենք, թողեք Իրանով զբաղվենք, հետո հետո դե միակ տեղ, որտեղ ներկացավ Ալիևը, դա Քիշինևն էր, հետո չգնաց Բրյուսել, հետո Գրենադա, հետո էլի չգնաց Բրյուսել, հետո էլի չգնաց Վաշինգտոն։ Եվ հիմա էլ ասում է, ինչի ինձ էլ Վաշինգտոն չեք։ Հա, հիմա ինքը ասում է, ինչի ինձ չեք խաղացնում։ Եվ այնուամենայնիվ, եթե այս ռակուրսից նայենք, նույն Միացյալ Նահանգների այս վարքագիծը առանց Ադրբեջանի նման բան անելու և նման կարմիր գծեր քաշելու, որքան էլ եկեք համաձայն ենք, երի տեղ թողել են, որքան էլ համաձայն ենք, որ դեռևս խուսափում են խոսը սանկցիաների լեզվով, այնուամենայնիվ հնարավոր համարում եք, որ հաջորդ հարվածը ավելի դաժանելի Ալիևի համար, կամ ընդհանրապես ինչ սպասել ես ամեն ինչից, Ալիևը, որովհետև հանդիպումից հետո փորձ արեց շիկացնել կրկին Տավուշում, Մովսեսի կրակոցները, ուրեմն Սոտքի կրակոցները եւ այլ եւ այլ, հանդիպումից հետո էլ, ինչ ասա նշանակում, ինքը չի գիտակցում, որ հաջորդ ապտակը կարող ավելի դաժան լինել, թե գնում է մինչև վերջ, որովհետև տեսեք, նաև իդեպ ես առումով խնդրում Ռուսաստանի վարկագծին էլ անդրադառնաց, որովհետև կամ Ռուսաստանը շատ լավ է հասկանում ես տեքստի ինչի մասին ա, թե որն ալնելու սրա հերթական շրջափուլ, ինչպես դու ես ասում, կամ հանգրվանը, կամ չգիտեմ ինչ, և կամ ուղղակի տեքստը շատ լուրջ ա, և այդ դեպքում եթե որ տարբերակն ա և ինչ սպասել Ռուսաստանից, այդ թվում կարմիր բանակիները ստանձնած Ադրբեջանի ձեռքերը։ Նախ սկսենք Ռուսաստանից, Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունն էր չափազանց ուշագրավ, և ես այդտեղից դուրս կբերեմ այն, որ Ռուսաստանը այս հանդիպումը և արդյունքները գնահատեց որպես արևմուտքի ջանքեր, ուղված նրան, որ Հայաստանին պոկի Ռուսաստանից, որ ռուսական ռազմաբազան դուրս բերի Ռուսաստանից, Հայաստանից ներողություն, հա, ես ուղղակի որպեսի, հա, ես սխալվեցի, ոչինչ, եւ վերջի պարբերությամբ էլ, որ հարցերը պետք է լուծվեն 3+3 ձևաչափում եւ հաշվի առնվեն տարածաշրջանային գործընկերների
մոտեցումները եւ այլ եւ այլ, լի հիշատակում կար մեր պարտականություններից, բաց աղբյուրներում կա հայտարարությունը ուղիղ տեքստով կարելի է կարդալ։ Այս ամեն ինձ մոտ ուղղակի մի հարց է առաջանում, հիմա սա լավ է, թե սա վատ է։ Իհարկե լավ է, եւ դիմաստով ռուսական հայտարարության այդ չակերտավոր օպտիմիզմը ես կիսում եմ առանց չակերտների այդ իմաստով, որովհետև Հայաստանին ուղղակի այլ տարբերակ չի մնացել։ Այստեղ ընտրությունը արդեն կայացած, վերջացած եմ ես համարում, որովհետև մենք մեր ռազմավարական օպցիաներում այլ բան չունենք, քան սա է։ Միայն մեր բանավեճը կարող է լինել միայն դրա շուրջ, ինչ ալգորիթմով, ինչ արագությամբ, ինչ ապահովության, ինչ բարձիկների արկայության դեպքում, ինչն է ավել, ինչն է պակաս, եւ այլ եւ այլ, այսինքն մենք այդ ընթացքի ապահովման հարցերի շուրջ կարող ենք բանավիճել, բայց ոչ ամենևին այլ, ոչ նպատակի, վերջնանպատակի, ավելին ուրվագծվել է այն ընկալումը, որ մեր բոլոր ենթաօրակարգերը, հանրային, քաղաքական, պետական, դրանք պետք է գան եւ ածանցվեն այլևս այս ռազմավարական գեր նպատակից եւ ենթարկվեն այդ ռազմավարության տրամաբանությանը, որպեսզի մենք արձանագրենք արդյունք։ Գիտեք ինչ, այո, Եվրամիության դոկտրինալ փաստաթղթերում է նշված Եվրամիության պատրաստակամության մասին մինչեւ 30 թվականը ընդունել ընդլայնման նոր ալիք, այո, մեր համապետական խնդիրն է, տեղավորվենք այդ, այսպես ասենք, ժամանակացույցի մեջ։ Բայց ես խնդրելու եմ, որպեսզի հարցին պատասխանենք, ռիսկը լայնամասշտաբ պատերազմի մեծացրել է, թե փոքրացրել է այս հանդիպումը։ Փոքրացրել է, որովհետև, այո, որովհետև այս ռազմավարական պայմանավորվածությունները գործի մեջ տեսնելուց Ալիևը պետք է ուրեմն վաբանգ գնա, ինչը արդեն իր համար է ռիսկ էր ստեղծում, հա, բայց ռիսկը այո մնում է, որովհետև այստեղ կարող է լինել թյուրիմացությունների շղթա, որը հանգեցնի ինչ որ մեծ բանի, բայց նաև այո մեր անելիքն է նաև այն, որ քաղաքական, դիվանագիտական, ռազմաքաղաքական ճանապարհներով մենք ստիպենք Ադրբեջանին մի քանի անգամ ավել մտածել գնալ այդպիսի քայլի, թե ոչ։ Դա արվում է ըստ էության, դա մեր բանակի հզորացումն է, հնդկական մամուլում ասենց ամենօրյա ռեժիմով, հա, այդ ռեպորտաժներն են գործարաններից, հնդկական, դե չգիտեմ, դա սպառազինության հնդեկները մի քիչ հետաքրքիր բան է, ավելի շատ իրանց PR-ի համար են դառնում, քան բան չունեմ ասելու, բայց փաստն այն է, որ Հնդկաստանն ունի միայն մեկ, ուրեմն, այսպես ասենք, հասցե արտահանման իրենց սպառազինության, դա հայտնի է, որ երկիրն է, եւ իրանք չափազանց ուրախ են այդ ամենից։ Դա մեկ, եւ երկրորդն էլ, այո, սա էլ ռազմա, սա էլ քաղաքական դիվանագիտական հունն է հարցերի լուծման, որը եւս առաջ է գնում, այնպես որ մենք կարող ենք դա անել, մենք պարտավոր ենք դա անել ռիսկերը կառավարելու եւ մեր ուզած նպատակին հասնելու։ Խնդրեմ Գուրգենին, Գուրգեն, ավարտենք քո դեպքում հետեւյալ հարցով զգուշավորությամբ, քանի որ ես սիրում եմ, որ չէ, ես սիրում եմ, որ բոլորի դիտանկյուններից փորձում ենք հասկանալ, ես չեմ հերքում քո եթեները, քո մնացած բաները, բայց տես, ըստ էության երկու կողմերն էլ զգուշանալու խնդիրներ ունեն, եւ տեքստի կառուցվածքը ինքնին այդպիսին է, պրոցեսի դիզայնը այդպիսին է, անգամ դրան նախորդած ֆորմալ հեռախոսազանգերը Ֆոն դեր Լայենի կամ Բլինկենի կողմից դրա մասին են, որ
Սա որևէ մեկի դեմ ուղղված չի, մենք Հայաստանին չենք առաջարկում որևէ մեկին դավաճանել, այս փողը դրա համար չենք տալի եւ այլ եւ այլն։ Կան այդպիսի առիջայրքենք, որ կան այդպիսի օբյեկտիվ անհրաժեշտություններ եւ սրանից գումարած, որ դեռևս Եվրոմիությունում ու Միացյալ Նահանգներում ընտրական շրջաններ են, այսինքն առնվազն քո ասած համարցակ դիրքորոշում կամ ձեռքը պինդ սեղմել կամ ամուր սեղմել այդ թվում եւ ուղեկցող հայտարարություններով հապկից դուրս գալու եւ այլի մասին մի փոքր ուրեմն այսպես ասած չես կարծում, որ ով եթե անգամ դու լինեիր իշխանության փոխարեն, այս զուգականության ռեժիմը ինքդ կդնեիր, չէի դնի։ Չէի դնի։ Ընդհակառակը հիմա շտապելու ժամանակահատվածն է, որքանի Միացյալ Նահանգներում այս վարչախումբն է, մենք կարողանանք փաստաթղթեր ավելի շատ վարչակազմը, այո, փաստաթղթերի փաթեթ ձևավորել, ինչպես իմ գործընկերը նշեց, թե միջուկային էներգետիկայի համատեքստում, թե գոնե Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պաշտպանության համատեքստում, որ ինչ ձևի էլ նախագահ փոխվի այնտեղ, այդ փաստաթղթերը չկարողանա շրջանցի, բայց դա առանց արագացնելու պրոցեսները մենք չենք կարող, մենք անդադար հապաղելով այդպես աշխարհակական իրողություններ է փոխվում եւ մենք ուղղակի ազդված ենք լինում տարածաշրջանային խնդիրների տակ կքած։ Մենք մեր պրոակտիվ քաղաքականությունը չենք իրականացնում, մենք խաղի կանոններ չենք փորձում ձևավորել տարածաշրջանում, դրանից էլ գալիս է մեր խեղճությունը։ Հիմա մենք պետք է շատ ավելի արագ այդ գործընթացները անենք, ուշացած գործընթացները, որովհետև եթե մենք եւս մի 2-3 ամիս էլ հապաղեցինք եւ իրավիճակը անշարժ դարձրեցինք մեզ համար, ապա մոտակա տարիներին չենք կարողանա փաստաթղթավորել Հայաստանի եւ Արևմուտքի միջև կապերը։ Հիմա իհարկե կարող է կեղծիկները սկսեն շրջանառել, որ նրանք արդյոք պատրաստ են, թե պատրաստ չէ, որ պատրաստ չլինեին, այս ամեն ինչը ուղղակի քամի էր։ Չէ, այսպիսի տեքստ չի կարող քամի լինել, որովհետև նույնիսկ եմ կրկնում։ Մենք պետք է շտապենք, եւ շրջանակային պայմանագիր է։ Այո, ես կարծում եմ մենք պետք է շտապենք, ոչ թե վազենք, այլ շատ արագ վազենք այդ համատեքստում։ Ինչ վերաբերում է պատերազմին, ես կարծում եմ, եթե մենք դիտարկում ենք Ադրբեջանի իբրև սուբյեկտ, որ ինքն է որոշում խաղաղության եւ պատերազմի հարցը, ապա նա արկախված է, բայց եթե նա ասոցիացված է Ռուսաստանին, մենք պետք է պատրաստ լինենք նրանց ատամները փշրելուն։ Դրա համար ռացիոնալ քայլեր է պետք անել, սպառազինվելը դա հարցի միայն մեկ հանգամանքն է, կառուցվածքային եւ կադրային փոփոխությունները պետք է արագացնել։ Շնորհակալություն, հարգելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես տեսնում եմ, որ չափազանց ակտիվ եք դիտումներում եւ նաեւ չափազանց բուռն եղել մեկնաբանությունների դաշտում։